Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 19-20 Համեմատում Փորձիր ելված օրինակների վրա ողնաբանել հավասար թվով нишեր ունեցող թվերի համեմատման հայլաշարը։ Երկու թվեր համեմատելիս նախ պետք է հաշվել нишերի քանակները։ Մեծ է այն թիվը, որի նիշերի քանակը շատ է։ Օրինակ 1234-ը մեծ է 987-ից հավասար թվով nisher ունեցող թվերի համեմատ մանկայլաշարին դու արդեն ծանոթ ես։ Իսկ աջ կողմում տալիս է հավասար նիշեր ունեցող թվերի համեմատ մանկարկը։ Նախ համեմատում ենք ամենամեծ թիվը, տվյալ դեպքում 100 հազարավորը, հետո 10 հազարավորը, հետո հազարավորը, 100-ը, 10-ը եւ ավերջո միայն միավորը։ Բարժություն 147։ Համեմատիր։ 385 եւ 4589։ 4589-ը բաղկացած է 4 թվից, իսկ 385-ը 3 թվից։ Նշանակում է, պետք է դնենք փոքրի նշան։ 220204 եւ 223106։ Թվերը իրար հավասար են իրենց նիշերի քանակներով, հետեւաբար նախ համեմատում ենք 100 հազարավորները։ 2 2 դեռ հավասար են ապա համեմատում ենք 10 հազարավորները 2 2 դարցալ հավասար են համեմատում ենք հազարավորները 0 3 0-ն 3-ից փոքր է դնում ենք փոքրի նշան 385 եւ 4589 թիվը կրկնվում է վերևում նույնպես ունենք դնում ենք փոքրի նշան ը տարբերակում 35647 եւ 35647 թվերը նույնն են միանգամից դնում ենք հավասարման նշան 653214 եւ 653231 մեզmost նույնությամբ կրկնվում են 100 հազարավորները 10 հազարավորները եւ հազարավորները կրկնվում են նաեւ 100-ը Եկեք համեմատենք տասնավորը։ Մի կողմում 1 է, մյուսում 3։ երեկ. 1-ը 3-ից փոքր է։ Դնում ենք փոքրի նշան։ 120024 եւ 119924։ 100 հազարավորները նույնն են։ Համեմատում ենք 10 հազարավորները։ Ձախ կողմում 2 է, աջ կողմում 1։ 2-ը 1-ից մեծ է։ Դնում ենք մեծի նշան։ Գ՝ տարբերակում։ 22024 եւ 22016 Առաջին 3 թվերը նույնն են, համեմատում ենք տասնավորները։ 2-ը 1-ից մեծ է։ Հետևաբար դնում ենք մեծի նշան։ 653231 եւ 653231։ Թվերը նույնն են, դնում ենք հավասարման նշան։ 85447 եւ 85457։ 10000-ավորները, հազարավորները եւ 100-ավորները նույնն են։ Համեմատում ենք տասնավորները, 4-ը 5-ից փոքր է, դնում ենք փոքրի նշան։ Բաժություն 148։ Աստղանիշը փոխարինիր այնպիսի թվանշանով, որ կստանաս ճշմարիտ անհավասարություն։ Ա՝ տարբերակում։ 288-ը փոքր է։ Այստեղ տասնավորների բաժնում կարող ենք գրել միայն 9, որովհետեւ 8-ից մեծ 9-ը 7235-ը մեծ է։ 2-ից փոքր ունենք միայն 1 տիվը։ Հետևաբար աստղանիշի փոխարեն կդնենք 1։ 5712-ը փոքր է։ Այստեղ արդեն տիվը 5-անիշ է։ Ինչ տիվэл որ գրենք աստղանիշի փոխարեն, հավասարությունը ճիշտ է լինելու։ Որովհետև քառանիշ տիվը այսպես թե այնպես փոքր է հնգանիշ թվից։ 723578-ը մեծ է 723000-ից։ 5-ից ցածր բոլոր թվերը կարող ենք օկտագորցել։ 4-ը կարող ենք գրել 3-իl, 2-իl, 1-իl։ Եվ անհավասարությունը ճիշտ կլինի։ Բ՝ տարբերակում 7412-ը մեծ է։ Քանի որ տասնավորները պետք է համեմատենք, այս դեպքում մեկից փոքր թիվ կարող է լինել միայն 0-ն։ Աստխանիշի փոխարեն կդնենք կդ 0։ 6507-ը մեծ է երանիշ թիվը։ Ինչ թիվэл որ գրենք աստղանիշի փոխարեն ճիշտ է լինելու։ Քանի որ քարանիշ թիվը միշտ երանիշից մեծ է։ 52785-ը փոքր է։ 52000 կամ 8 պետք է գրենք կամ 9, որը պեսի մեծ լինի։ 406754-ը փոքր է։ 406000 այստեղ պետք է դնենք 7-ից բարձր թիվ։ 8 կամ 9։ Բարժություն 149։ Շարունակելով 1-ը մյուսին, թվերը կարթացեք նախ նվազման, ապա նաև աճման կարգով։ Ա՝ տարբերակում։ Նվազման կարգով թվերը կլինեն. 222000, 222, 222 65462, 65349, 55432։ 55429 6875 6869 476 436 412 998 եւ աճման կարգով թվերը կլինեն այսպես 8 99 412 436 476 6869 6875 55429 55432 65349 65462 222, 222222 նվազման կարգով թվերը կլինեն հետևյալ հերթականությամբ, այսինքն՝ մեծից դեպի փոքր. 999.999, 989.999, 25.445, 24.555, 23.659, 9.689 7802 620 612 99 9 Թվերը աճման կարգով դասավորելու համար պետք է դասավորենք փոքրից մեծ։ Կգ лінії այսպես. 9 99 612 620 7802 9689 23653 24555 25445 989000 999 999000 999, ,999. Այժմ զուգահեռաբար կապույտ վանդակներում գրված թվերը կարդա։ Նվազման։ Իսկ դեղին վանդակներում գրված թվերը աճման կարգով։ Ա տարբերակում։ Նվազման կարգով։ Կլինի։ 9999999 24555 23659 9689 7802 99 Աջման կարգով կլինի 8436 6875 55429 65462 222000 222, 222. Բ տարբերակում աճման կարգով թվերը կդասավորենք այսպես 9612 620 9811 25445 9899999 999099 24555 23659 24 9689 7802 99 Վարժություն 150. Հաշվիր արտահայտության արժեքը։ Ա՝ տարբերակում նախ կատարելու ենք առաջին փակագծերի ներսում եղած գործողությունը։ 7000-ից հանելու ենք 6978։ Ապա ստացված պատասխանը բազմապատկելու ենք 435-ով։ Հետո կատարելու ենք երկրորդ փակագծերիներsum եղած գործողությունը, հանման գործողությունը, եւ 35400-ը բաժանելու ենք մեր ստացած թվի վրա։ Վերջում կատարելու ենք գումարման գործողությունը։ Բ տարբերակում Առաջինը կատարելու ենք առաջին փակագծերի ներսում եղած գործողությունը, հետո կատարելու ենք բաժանման գործողությունը, երրորդ հարցով կատարելու ենք երկրորդ փակագծերի ներսում եղած գործողությունը բաժանման, հետո բազմապատկելու ենք 35-ով եւ վերջում ստացված թվերը գումարելու ենք իրար։ Բարժություն 151։ Անանուններ 3500 դրամ ն 2480 դրամ վճարեց 8 մետր ժապավեն եւ 6 տետր գնելու համար։ Հաշվիր, թե որքան դրամ կմնա Աննայի մոտ, եթե գնի եւս 10 տետր, իմանալով, որ ժապավենի 1 մետրն արժե 250 դրամ։ Մի փոքր խառը խնդիր էր, բայց եկեք նախ ող პარզենք, թե որքան վճարեց 8 մետր ժապավեն գնելու համար։ Դրա համար կկատարենք 8 անգամ 250 գործողությունը, կստանանք 2000, հետո 2480-ից կհանենք այդ 2000-ը, կստանանք 480։ Իսկ հիմա եկեք ողբարձենք, թե որքան արժե 1 տետրը։ 480-ը կբաժանենք 6-ին, կստանանք 80։ Նշանակում է 1 տետրը արժե 80 դրամ օսթե տ رياժեքը իմանալու համար կկատարենք 80 անգամ 10 գործողությունը կստանանք 800 որբեսի parzենք թե որքան գումար կմնա աննայի մոտ պետք է նախ 2480-ին գումարենք 800 կստանանք 3280 ապա աննայի մոտ եղած ընդհանուր գումարից 3500-ից Գանենք 3280: Վարժություն 152: Ավտոմեքենայի բաքի տարողությունը 60 լիտր է: 1 լիտր բենզինն արժե 360 դրամ: Կբավականացնի արդյոք 20000 դրամը դատարկ բաքը ամբողջովին բենզին լցնելու համար: Նախ պետք է իմանանք, թե որքան կարժենա 60 լիտր բենզինը: Դրա համար կկատարենք 60 անգամ 360 գործողությունը կստանանք 21600 ապա կկատարենք համեմատում 21600-ը մեծ է 20000-ից 20, հետեւաբար 20000 դրամը չի բավականացնի ամբողջ բակը լցնելու համար ավտոմեքենայի բակի տարողությունը 60 լիտր է բակում կա 12 լիտր բենզին Կbավականացնի արդյոք 20000 դրամը բակն ամբողջովին բենզին լցնելու համար։ Եթե 1 լիտր բենզինի արժեքը 360 դրամ է։ Նախ կկատարենք 360 անգամ 60 գործողությունը։ Կստանանք 21600։ Ապա կկատարենք 12 անգամ 360 գործողությունը կստանանք 4320։ 21600 դրամից դոհանենք 4320 դրամ կստանանք 17280 դրամ իսկ եթե համեմատենք 17280-ը փոքր է 20000-ից 20 նշանակում է 20000 դրամը կբավականացնի բակն ամբողջությամբ լցնելու համար վարժություն 153 առաջին ծորակով 1 ժամում ջրավազան կարող է լցվել 1350 լիտր ջուր Իսկ երկրորդով 3 անգամ κιչ։ Որքան ջուր կարող է ջրավազան լցվել երկու ժամում երկու ծորակներով միաժամանակ։ Նախ կը ողզենք, թե երկրորդ ծորակով մեկ ժամում որքան կարող է լցվել։ Դրա համար 1350-ը կբաժանենք 3-ի։ Կստանանք 450։ Ապա 1350-ին կգումարենք 450։ Եվ կիմանանք, թե 1 ժամում 2 ծորակներով միասին որքան ջուր կլցվի ջրավազանը։ Կստանանք 1800։ Եվ վերջին գործողությամբ 1800-ը կբազմապատկենք 2-ով։ Եվ կիմանանք, որ 2 ժամում ջրավազանը կլցվի 3600 լիտր ջուր։ Բարձություն 154։ 6 մետր 25 սանտիմետր երկարությամբ եւ 3 մետր լայնությամբ ջրավազանի հատակը սալիկապատելու համար Գագիկա Հայրիկի հետ գնաց սալիկներ գնելու։ Կային 30 սանտիմետր կողմով քարակուսաձև սալիկներ, որոնց 1 հատի արժեքը 650 դրամ էր։ Նրանց ունեցած 145000 դրամը կբավականացնի արդյոք այդ սալիկներից անհրաժեշտ քանակությամ գնելու համար որպեսի իմանանք թե քանի հատ սալիկ է պետք ամբողջ ջրավազանը սալիկապատելու համար պետք է նախ գտնենք ջրավազանի մակերեսը նախ կը parseLong ջրավազանի հատակի մակերեսը դրա համար 6 մ 25 սանտիմետրը կը վերածենք սանտիմետրի կստանանք 625 3 մը նույնպես կը վերածենք սանտիմետրի կստանանք 300 Հետո կփորձենք գտնել մակերեսը։ Դրա համար 625-ը կբաժնապատկենք 300-ով, կստանանք 187.500։ Ապա կփորձենք գտնել քառակուսաձևս ալիքի մակերեսը։ Նրա 1 կողմի երկարությունը 30 սանտիմետր էր։ Մակերեսը գտնելու համար կկատարենք 30 անգամ 30 գործողությունը, կստանանք 900։ Апа մեր ստացած 187500 թիվը կբաժանենք 900-ի։ Ամբողջական թիվ չենք ստանում, մեզ անհրաժեշտ է 208 սալիկ մոտավորապես։ 208 սալիկի արժեքը մեզ մոտ պետք է լինի 650 դրամով, եթե հաշվենք։ Կկատարենք 650 * 208 Կստանանք 135200 դրամ։ 135200-ը փոքր է 145000 դրամից։ Հետևաբար 145000 դրամը կբավականացնի սալիկները գնելու համար։ Վարժություն 155։ Վերված տվյալներից ելնելով՝ ընտրիր ճիշտ մարտ դատողությունը։ Երբ սոնան, առաջին անոթից 5 լիտր ջուր լցրեց երկրորդի մեջ եւ 3 լիտրել դատարկեց, երկու անոթներում ջրի քանակները հավասարվեցին։ Առաջինում կար 3 լիտր ավելի, քան երկրորդում։ Սխալ է։ Առաջինում կար 5 լիտր ավելի, քան երկրորդում։ Սխալ է։ Առաջինում կար 8 լիտր ավելի, քան երկրորդում։ Դարձյալ սխալ է։ Առաջինում կար 13 լիտր ավելի, քան երկրորդում, որովհետև 5 լիտր լցրեց առաջինի մեջ, 3-ն էլ դատարկեց, եղավ 8 լիտր, հավասարվեցին միայն այն դեպքում, երբ 5 լիտրըլ դեռ ավել կար մեջը։ Ճիշտ տարբերակն է 5 + 5, 5 * 3։ 13 լիտր։ Ваժություն 156։ Ներածրու աղյուսակը ունենք թիվը գրելու ենք նախորդ կլոր տասնյակը, կլոր հարյուրյակը եւ կլոր հազարյակը։ Հետո հաջորդը։ 5487 թվի նախորդ կլոր տասնյակը 5480-ն է։ Նախորդ կլոր հարյուրյակը 5400-ն է։ Նախորդ կլոր հազարյակը 5000-ն է։ Հաջորդ կլոր տասնյակը 5490-ն է։ Հաջորդ կլոր հարյուրյակը 5500-ն է։ Հաջորդ կլոր հազարյակը 6000-ն է։ 54687 թվին։ Նախորդ կլոր տասնյակը 54680-ն է։ Նախորդ կլոր 100-յակը 54600-ն է, նախորդ կլոր հազարյակը 54000-ն է։ Հաջորդ կլոր տասնյակը 54690-ն է։ Հաճորդ կլոր 100յակը 54700 ն է եւ հաճորդ կլոր հազարյակը 55000 ն է 424105 թվին նախորդ կլոր տասնյակը 424100 ն է նախորդ կլոր 100յակը նույնպես 424100 ն է նախորդ կլոր հազարյակը 424000 ն է հաճորդ կլոր տասնյակը 424000 110-ն է։ Հաջորդ կլոր 100-յակը 424.200-ն է։ Հաջորդ կլոր 1000-յակը 425.000-ն է։ Որ կլոր տասնյակն է տրված թվին ավելի մոտ։ Դա կլոր 100-յակը եւ վերջում կլոր 1000-յակը։ 5487 թվին ավելի մոտ է 5500 կլոր 100-յակը եւ 5000 կլոր 1000-յակը։ 24687 թվին. Ավելի մոտ է 54690 կլոր տասնյակը, 54700 կլոր հարյուրյակը եւ 55000 կլոր հազարյակը։ 424105 թվին. Ավելի մոտ է 424100 կլոր տասնյակը, 424100 կլոր հարյուրյակը։ 424 և 424000 կլոր հազարյակը։ Վարժություն 157։ Կարթանիի memberNameLinkաբանությունը եւ աշխանիշերը փոխարին իր համապատասխան տվանշաններով։ Երկրորդ արտադրիչի միավորը 1 է, որովհետեւ միայն այդ դեպքում հնարավոր է որ նրա եւ 63-ի արտադրյալը լինի երկնիշ թիվ։ Երկրորդ արտադրիչի տասնավորը 4 է որովհետև միայն այդ դեպքում հնարավոր է որ նրա եւ 6-ի արտադրյալը սկսվի 2 թվանշանով։ Իսկ հիմա եկեք լուծենք α տարբերակը։ Առաջին արտադրիչի միավորը միայն 1 կարող է լինել, որովհետև միայն այդ դեպքում կարող ենք ստանալ երկնիշ թիվ։ 1 * 3 = 3, 1 * 8 = 8։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 83։ Երկրորդ դեպքում երկուսով սկսվող թիվ, որը պատիկ է 8-ին, 24-ն է։ Իսկ դա նշանակում է, որ մեր երկրորդ արտադրիչը 3-ն է։ 3 անգամ 3 աշխանişի փոխարեն գրում ենք 9, 3 անգամ 8 24։ Երկուսի կողքի աշխանişի փոխարեն գրում ենք 4, ապա կատարում ենք գումարում։ 3-ը իջեցնում ենք ներքև, վերջին աստղանիշի փոխարեն գրում ենք 3, ապա 8-ին գումարում ենք 9-ը, ստանում ենք 17, աստղանիշի փոխարեն գրում ենք 7, 1-ը մտապահում ենք, 4-ին ավելացնում ենք այդ մտապահած 1-ը, գրում ենք 5 եւ 2-ը իջեցնում ենք։ Բ՝ տարբերակում ստացել ենք, ենք երանիշ թիվ, որը սկսվում է 2-ով։ Իսկ 6-ի բազմապատկման աղյուսակում ես հայտնի եմ 2-ով սկսվող 24-ը, այսինքն 6-ին բաժի 24-ը։ Նշանակում է առաջին տիվը արտադրիչը մեզ մոտ 4-ն է։ Կատարում ենք 4 * 2, ստանում ենք 8, ներքևի աշխանիշի փոխարեն գրում ենք 8, ապա 4 * 6 = 24, երկրորդ աշխանիշի փոխարեն գրում ենք 4։ Հիմա ըստենք առաջին արտադրիչը։ Առաջինը մեզ մոտ 3-ով է սկսվում, իսկ 6-ին պատիկ 3-ով սկսվող թիվ մեզ մոտ եւ 30-ն է եւ 36-ը։ Այսինքն առաջին արտադրիչը մեզ մոտ 6-ն է։ 6-ը անգամ 2. 12-ը 2-ը գրում ենք 1-ը մտապահում, 6-անկան 6 36, մեկնելուն ունենք մտապահած 37։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 7։ Հետո գումարում ենք։ 8-ը իջեցնում ենք, 4-ին գումարում ենք 2, ստանում ենք 6, 2-ին գումարում ենք 7, ստանում ենք 9 եւ 3-ը իջեցնում ենք։ Եվ վերջին օրինակում 84-ը անգամ Առաջին արտադրիչը մեզ մոտ պետք է լինի 1-ը, որպեսզի ստանանք երկնիշ թիվ։ 1 * 4 = 4, 1 * 8 = 8, 4 * 4 = 16, 6-ը գրում ենք 1-ը մտապահում, 4 * 8 = 32, 1-ն էլ ունենք մտապահած 33, կատարում ենք գումարում, 4-ը իջեցնում ենք 8-ին գումարում ենք 6, ստանում ենք 14, 4-ը գրում ենք 1-ը մտապահում, 3-ին ավելացնում ենք մեր մտապահած 4-ը եւ -3-ը իջեցնում։ Ստանում ենք 3444։ Բարժություն 158։ Գրիր 7-ը այնպիսի թվեր, որոնցից առաջինը 25 է։ Երկրորդը 15, իսկ մյուսների յուրաքանչյուրը հավասար է իրեն նախորդող երկու թվերի գումարին։ 25-ին կգումարենք 15 կստանանք 40։ Երորդ տիվը մեզ մոտ կլինի 40։ 4-րդ տիվը կլինի 40-ին գումարած 15, -ին, 55։ 5-րդ տիվը կլինի 55-ին գումարած 40, 95։ 6-րդ տիվը կլինի 95-ին գումարած 55, կլինի 150։ Եվ վերջին թիվը 155-ը գումարենք 95, կստանանք 245։ Բարժություն 159։ Մեծ միավորներից 1 ն արտահայտիր փոքր միավորով։ Օրինակ 21 օր 10 ժամը հավասար է 20 օր 34 ժամ։ Ա տարբերակը 18 օր 5 ժամը հավասար է։ Մենք գիտենք 1 օրը 24 ժամ է։ Եթե 1 ժամը տանք 5 ժամին, 24-ին պետք է գումարենք 5։ Կլինի 29։ Կստանանք 17 օր 29 ժամ։ 14 ժամ 20 րոպեն հավասար է։ 14-ից կհանենք 1, կստանանք 13 ժամ։ 24-ին դիտենք, որ 1 ժամը 60 րոպե է, 60-ը գումարենք 20, կստանանք 80։ 80 րոպե։ Պատասխանը եղավ 13 ժամ 80 րոպե։ 27 րոպե 5 վարկյանը հավասար է։ 1 րոպեն կտանք կստանանք 26 րոպե, 1 րոպեն կտանք կստանանք 26 րոպե, 1 րոպեն 60 վարկյան է, 60-ին կգումարենք 5, կստանանք 65 վարկյան։ Բ՝ արբերակում։ 24 կիլոմետր 52 մետրը հավասար է։ 24-ից կհանենք 1, կստանանք 23 կիլոմետր։ Իսկ 52-ը ինքը գումարենք 1000, որով հետև գիտենք, որ 1 կիլոմետրը 1000 մետր է։ Կստանանք 1000 52 մետր։ 28 մետր 5 դեցիմետրը հավասար է։ 28-ից կհանենք 1, կստանանք 27 մետր։ Մենք գիտենք, 1 մետրը 10 դեցիմետր է։ 10-ը կգումարենք 5, պատասխանը կգրենք 15 դեցիմետր։ 24 սանտիմետր 7 մմ mm, հավասար է։ 24-ից կհանենք 1։ Կստանանք 23 սանտիմետր։ Իսկ գիտենք, որ 1 սանտիմետրը 10 մմ mm, է, 10-ը կգումարենք 7, կստանանք 17 մմ։ mm. Գ՝ տարբերակում։ 3 տոննա 500 գրամը 3 տոննա 500 կիլոգրամը հավասար է։ 3-ից կհանենք 1, կստանանք 2 տոննա 1 տոննան 1000 կիլոգրամ է։ 1000-ին կգումարենք 500 կստանանք 1500 կիլոգրամ։ 24 կիլոգրամ 200 գրամը հավասար է։ 24-ից կհանենք 1, կստանանք 23 կիլոգրամ։ Մենք գիտենք, 1 կիլոգրամը 1000 գրամ է։ 1000-ին կգումարենք 200 կստանանք 1200 գրամ։ 1000-ին կգումարենք 200 կստանանք 1200 գրամ։ 1000-ը գումարենք, 200-ը կստանանք 1200 գրամ։ 27 ցենտներ 50 կիլոգրամը հավասար է։ 27-ից կհանենք 1, կստանանք 26 ցենտներ, մենք գիտենք, 1 ցենտը 100 կիլոգրամ է, 100-ին կգումարենք 50, 150 կիլոգրամ։ Վարժություն 160, մարզիր հաշողությունդ։ Եկեք միասին կատարենք գործողությունները։ 8100-ը Կբաժանենք 90-ի, կստանանք 90։ Ապա 90-ը կբաշմապատկենք 40-ով, կստանանք 3600։ 3600-ը կբաժանենք 600-ի, կստանանք 6։ 6-ը կբաշմապատկենք 50-ով, կստանանք 300։ 300-ը կբաժանենք 3-ի, կստանանք 100։ 100-ը կբաշմապատկենք 81-ով կստանանք 8100։ Վարժություն 161։ Ըստ գծագրում bervած տվյալների հաշվիր ABCD ուղանկյան մակերեսն ու պարագիծը։ Մեզ մոտ երկու օրինակում էլ ABCD ուղանգույնը բաժանված է երկու մասի։ Առաջին օրինակում ունենք երկարությունը եւ AE-ի ու FC-ի, իսկ լայնությունը բաժանված է երկու մասի։ BC-ից մենք հայտնի է FC-ն, որը հավասար է ED-ին, իսկ BF հատվածը հավասար է AE հատվացին, հետեւաբար 5 մմ է։ Նախ, ըստ լու համար AD- կամ BC կողմը պետք է գումարում կատարենք։ AE-ին գումարած ED, որը հավասար է BF-ին գումարած FC, կստանանք 5-ին գումարած 11 հավասար է 16 մմ։ mm. Մակերեսը ըստ ըզելու համար 16-ը պետք է բազմապատկենք 36-ով, կստանանք 576 սանտիմետր քառակուսի, 576 մմ mm քառակուսի։ Իսկ պարագիծը գտնելու համար 16-ին կգումարենք 36, կստանանք 52։ -ով. Аppa 52-ը կբազմապատկենք 2-ով։ Կստանանք 104 մմ։ Նույն կերպ կգտնենք b-տարբերակի մակերեսը եւ պարագիծը։ Մենք հայտնի են AB-ն եւ DC-ն, քանի որ երկուսն էլ իրար հավասար են, երկուսն էլ 16 մմ են։ Իսկ AD եւ BC հատվածը գտնելու համար պետք է գումարենք մենք հայտնի BF-ը եւ ED-ին։ 26-ին կգումարենք 9-ը կստանանք 35։ Պարագիծը գտնելու համար 35-ին կգումարենք 16 եւ կբազմապատկենք 2-ով։ կստանանք 102 մմ։ mm, Իսկ մակերեսը գտնելու համար 35-ը կբազմապատկենք 16-ով։ Պատասխանը կգրենք ինքնուրույն։ Չմորանակ մմ-ի կողքին ավելացնել քառակուսի։